Քուեկանա ունդա գայիղ սնաս մոտրովա խալխի ստույս տետակալակի սկուչապշի ապցութապշի ակցիա պերպոմանս մարդավուս մսոլովիս մունածել է ամբուբերում էրդիանի չակ էտվա կոնպործ մխոլտ խելի սուղլեպից ծարմումատ գելև սուղմիտ։ Իրվոլ թեբերուաս ունդա գայիցնաս խվել ազմ ծավեր, սպերո ես արի սազոգադոգրիմի տրանսպորտում, ունդա գայիցնաս սկոլեպի դա ունդա մոյիցնաս ես առը գունի ուրուլի ախիրեպիտ դատգենիլի կոմենդանտի սատի, ռեգուլացի էպիս դատգենի Չվեն կջիրդեպա խելի սուպլեպիսկան գեգմա սաստրապոտ, ռոգոր գամովատ համ սաղատաս ձիգիդյան սատաց մոգվախվետրա խելի սուպլեպիսկան։ Հես թեն նյությն սիգնալս ամջերա թուկոյ ավտոմոբիլ էպիս մեշովիտ, ռոմ դրոա կերկանա գայիրսնաս